Վտանգների կանխարգելման ու հանցավորության դեմ պայքարի առաջամարտիկները հենց նրանք են՝ պարեկային ծառայողները։ Նրանց առաքելությունն է հասարակության համար ապահովել անվտանգ միջավայր, իսկ նվիրումով ու պատասխանատվությամբ ծառայելը երբեք աննկատ չի մնում։ Շիրակի մարզի գումարտակի պարեկ Մայիս Ռոզիկյանն է 2024 թվականի լավագույն պարեկային ծառայողը։ Տարիների ծառայության նրա աշխատավոճի հիմքում միշտ առաջնահերթ է եղել այն գիտակցումը, որ մարդկանց անվտանգության ապահովումը նաև իր պատասխանատվությունն է։ Օրինահարկ վարքագիծ, վճռական պայքար հանցավորության դեմ և քաղաքացիների կողքին լինելու պատրաստակամություն։ Հենց այս սկզբունքներն են բնութագրում Մայիս Ռոզիկյանի ծառայողական գործունեությունը։ Մայիս Ռոզիկյանին դեռևս ճանաչել եմ 2022 թվականից պարեկային ծառայություն Շիրակի մարզի գումարտակի կազմավորման ժամանակ։ Այդ ժամանակ ես եւ Ռոզիկյան Մայիսը միևնույն կարգախմբում էինք ծառայում։ Ռոզիկյանը այդ ժամանակվանից աչքի է ընկել իր կարգապահությամբ, պատասխանատվության զգացումով, ամենօրյա ինքնակրթությունով։ Դասակի հրամանատարի խոսքով լեյտենանտ Ռոզիկյանն առանձնանում է բարձր պատասխանատվությամբ, արագ կողմնորոշվելու հմտությամբ և դժվար իրավիճակներում հանդուրժողական ու համբերատար վարքագծով։ Այս ամենի վկայությունը նրա բազմաթիվ բացահայտումների ամփոփ վիճակագրական ցուցանիշներն են։ Ամփոփ 2024 թվականի ընթացքում Ռոզիկյան Մայիսը ունի 120-ից ավելի հանցագործության դեպքեր բացահայտած, այդ թվում թմրանյութի հայտնաբերում, զենք զինամթերքի հայտնաբերում, խուլիգանության դեպքեր։ Մայիս Ռոզիկյանի սերը համակարգի հանդեպ միանգամից չի ծնվել, իսկ ոստիկանությունում էլ շատ պատահական է հայտնվել, սակայն ժամանակի ընթացքում այդ կապը դարձել է խորն ու անբացատրելի, ինչը և նրան ոստիկանության զորքերից պարեկային ծառայություն է բերել։ Ոստիկանություն ընդունվելու որոշումը կայացրել եմ շատ պատահական, հայրիկիս ունեցած զրույցից հետո ընկերներից մեկը ասաց, որ ընդունելություն կա ոստիկանության զորքերում, ու 2017 թվականին ընդունվեցի ոստիկանության զորքերում ծառայության։ 2021 թվականին իմացա, որ ստեղծվել է նոր պարեկային ծառայություն, որոշեցի, որ նոր հնարավորություն է փոփոխել թե ծառայությանս ձևը, թե ապրելակերպս, որոշում կայացրեցի, որ պետք է դիմեմ Լոռու և Շիրակի ընդունելության համար պարեկային ծառայության։ Մայիս Ռոզիկյանի խոսքով լավագույն պարեկային ծառայողի կոչմանն արժանանալու համար արտասովոր ոչինչ չի արել, ծառայել է ինչպես հարկն է, որպեսզի չունենա որևէ բաց թողում, թերացում։ Անկեղծանում է, լավագույն ծառայող կոչման հետ ամբողջությամբ հաշտ չէ։ Նրա համոզմամբ իր ծառայակից ընկերները ևս արժանի են լավագույնը համարվելու, քանի որ անում են հնարավոր առավելագույնը։ Նրա խոսքով լավագույն ճանաչվելը ժամանակավոր է, իսկ լավ ծառայող լինելը շարունակական աշխատանք ու նվիրում։ Իսկ եթե մի օր նրա երեխաները որոշեն ընտրել պարեկային ծառայությունը, Ռոզիկյանը միանշանակ կաջակցի նրանց, վստահ լինելով, որ այդ ուղին ընտրելիս հիմքում պետք է լինեն սերը, պատասխանատվությունը և շարունակաբար կատարելագործվելու ցանկությունը։ Եթե նույնիսկ ընտրեն պարեկայինը կաջակցեմ, իմ ունեցած գիտելիքները այդ ոլորտի կփոխանցեմ իրենց և պատվով համազգեստս կկախեմ կախիչին, ոնց որ բոլոր պարեկային ծառայողների ու ոստիկանների երազանքն են։